արև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ադրբեջանը գշարունակեց իրախավորել Արցախի խաղաղ բնակավայրերը։ Արցախի անկախությունը ճանաչելու նախաձեռնություն Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի մեջ։ Միեթը հաստատել է, որ Ադրբեջանը կառավարված է ռասիստական ռեժիմի կողմէ Նիկոլ Փաշինյան։ Ալիևը արդեն քանի օր է գտնվի Թուրքիո մեջ։ Իրանը հոկտեմբերի 21-ին հաղաղթային պաշտպանության զորավարժություններ կսկսի։ Հայտնաբերվեր Արևմտյան Հայաստանի Հարան Անթիկ քաղաքի Բալադի գլխավոր դարպասը։ Հոկտեմբերի 22-ից 21-ի գիշերը բոլոր բնակավայրերուն մեջ հրաթաթարը համեմատաբար պահպանվել է, իսկ Լուսաթեմին Մարդագերդը հարագից քյուղերով եւս հայտնվել է թշնամի նշանակետին։ Թշնամին 3 նույն ուղղությամբ կիրառել էր ավիացիա ռմբակոծեր էր քաղաքացիական ենթակառուցվածքները։ Արցախի պաշտպանության բանակի հոպստորապաշտպանումները հարավային ուղղությամբ ժամը 8:30-ի սահմաններուն խոցեր են հակառակորդի ինքնաթիռ։ Այս մասին Facebook-յան իր էջին քրել է պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշանը Ստեփանյանը։ Իրավիճակը հարաբերական գայուն լարված է, քրած է մամուլի խոսնակը։ Ադրբեջանական զինուժը կոպտորեն գխախտե ոչ միայն հաստատված մարդասիրական հրաթաթարը, այլ և խաղաղության բնակչության նկատմամբ կգիրարի արգելված զինատեսակներ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսական Քրիս Նապոլիտանոն Միացյալ Նահանգներուն գոչորած է պաշտոնավերջ ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը Նապոլիտանոն նշել է, որ Արցախը չի կարող միանալ Ադրբեջանին, հավելելով, որ Արցախը հազարամյակներ շարունակ եղել է Հայաստանի մեկ մասը։ Առաջ երթալու ճանապարհը ազատության ճանապարհն է, ուստի այսօր ես կոչ կնեմ Միացյալ Նահանգներու կողմէ պաշտոնավերջ ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը, նշել է Նապոլիտանոն։ Դեմոկրատ կոնգրեսականը կնշէ, քաջ հայտնի եւ փաստաթուղթերով հաստատված, որ հազարավոր դարիներ Արցախը մաս կազմել է Հայաստանին, իսկ այժմ ալ օրինական ամուր հիմքերու վրա հաստատված անկախ հանրապետություն է։ Մարդու իրավունքներու եվրոպական թատերանը հաստատել է, որ Ադրբեջանը կկառավարվի ռասիստական ռեժիմի կողմէ, որը կփարապանէ հայերու նկատմամբ էթնիկ բռնությունները եւ էթնիկ ադելություն կսերմանա հասարակության մեջ, Թվիտերի մեջ գրել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Արցախի հայերուն Ադրբեջանի իշխանության ներքո ապրել, բարդացրելը գխախտե միջազգային իրավունքը, նշել է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը արդեն քանի օր է դուրս է իր երկրի տարածքեն, նախընտրելով գտնվել Թուրքական Անտալիայի շրջանին իր բալատներեն մեկի մեջ։ Բաքուի մեջ հայտնվելով միջազգայիններու եւ ասկին թիմելու ժամանակ կգրե Վոլնիա Կասպիա թերթը հղում գդարելով իր աղբյուրներուն։ Աղբյուրի փոխանցումը ադրբեջանցի բռնապետի նման անսպասելի բահվածքը կապված է իշխանության եւ ցանկի համար մտավախություններու հետ։ Ամբողջ Ադրբեջանի մեջ ավելի ուշքնացող հակաբադերազմական դրամատրություններու պատճառով։ Այդ հուզումներու պատճառ դարձած են Ղարաբաղի մեջ ադրբեջանական բանակի անհաջողությունները, չնայած դարազաշրջանի արակազադակրման խոստումներուն։ Այս պահին Ադրբեջանի զինյալուժերու մեկ մասը շրջապատված է Զանգելանի շրջանին, իսկ մյուսը սրընթաց կնահանջ է թեպի Արևելք։ Ինչպես կփոխանցի աղբյուրը ադրբեջանական ղեկավարությունը կփորձեր իր բնակչությանը զերծ պահել մարդական գործողություններու կոդիեն, ճշմարիտ տեղեկատվությունեն և հիմնական այդ կգործեր երկրի ամբողջ տարածքին սոցիալական ցանցերու անչատման և լրակրողներու աշխատանքը խոչընդոտելու միջոցով։ Ռազմաճակատին կհասնեին միայն այնպիսի տեղեկությունները, որոնք ծերնդու էին Ալիևին, քրած է թերթը։ Գահաղորդվի, որ ամբողջ երկրի մեջ մեծ վրդովմունք կհասունանա, որ ամենայն հավանականությամբ կսկսվի Ադրբեջանի փնիկ ժողովուրդներու բնակության շրջաններուն մեջ, բայց յետքը անպայման կընդրադառնա նաև Բաքուի վրա։ Իրանի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները սկսած այսօր զորավարժություններ կանցկացնեն, որը կընդգրկե երկրի տարածքի գեսենավելին։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը վկայակոչելով Իրանի Թասնիմ Նյուզ լրատվական գործակալությանը, զորավարժությունը գազմագերբող հրամանատար գեներալ Քադեր Ռահիմզադեն հայտնել է, որ հոբ զորավարժությունները կմեկնարկեն Վելայատ 99 երկնքի բաբանները կոդային անվանմամբ։ Զորավարժությունները ուղղված են զորքի մարդունակության բարձրացմանն ու ամրապնդմանը։ Գեներալը հավելել է, որ Իրանի Իսլամական Հանրապետության ռազմաօդային ուժերը կձրագրեն զորավարժություններու ժամանակ օգտագործել գործանիչներ եւ անօթաչու թռչող սարքեր։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ժամանակավոր ցուցակին մեջ ներառված Արևմտյան Հայաստանի Ուրֆա նահանգին մեջ գտնվող պատմական Հարան Անթիկ քաղաքի Բալադի գլխավոր դարպասը հայտնաբերվել է բեղումներու արդյունքին։ Հարանը կհամարվի աշխարհի ամենահին բնակավայրերեն մեկը, որտեղի Բալադի կթվաքրվի 900 տարեկան։ Բեղումներու ղեկավար պրոֆեսոր դոկտոր Մեհմեդ Օնալը հիշեցուց, որ նախոր բեղումներու ժամանակ Հարանի Բալադին մեջ երակամփետ պանիկ հայտնաբերված էր։ Մատնանշեց, որ Հարանի Բալադը բալադներու հազվագյուտ նմուշներն են, որոնք պահպանվել են միջնադարյան իվեր և որ բալադը ունի հարյուրավոր սենյակներ։ Օնալ նշավ, որ բալադին մեջ հայտնաբերված թրոշ մակնիկներու, մադանիներու և նետերու վրա կատարված քրություններն ու խորհրդանիշները նույնպես կուսումնասիրվին հնագետներու կողմէ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս քանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սահակ Սահակյանի կատարողությամբ «Չքնեք տղաներ, չքնեք ստեղծագործությունը»։ Չքնեք տղաներ, չքնեք, կյանքը
ձեր նոր ընթաց կունենա Չկնեք դողաներ, չկնեք Ով կնի հազիվ թե արդնանա Հիմաստուն է եղել հեկյատի բարի Եվ աղեց անել նա իր խորվերքերի Որ ծավը միշտ արդում պահպանի նրան Չկնեք տղաներ, չկնեք Ես Սալովակյան փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության Պաշտոնական Գայքեչյան Մնացեք խաղաղությամբ